Alo. Ես ինչ եմ լսում։ Ես կորցրել եմ աշխատանքս։ Կարաս աղբուրը չնորավոր ես։ Սիրածս տղեն ընդհանրապես անունս լսել չի ուզում։ Տունասի ես քո տանեկ խոսում։ Հաջողություն։ Տաթե։ Տաթևը կգնա Զարայի տեղը, Զարը կգնա Տաթևի տեղը։ Վերջ, որոշված է։ Ես ոչ թե կատու եմ, այլ առյուծ։ Ինձ քո ներքին օրգանները չեն հետաքրքրում։ Այդ հենց այդ նույն արտահայտությունը ես արեցի, երբ որ տեսա այդ նկարը։ Վայ տան։ Իսկ ես նկարում ինչ մեկնաբանություն կտաս։ Միա թե սա արակ հոպարի գլուխը։ Ֆուկ կանենք եւ վերջ։ Ոյ քորը։ Պապ, ինչ արեցիր։ Այդ տրակերովքեն ինձ չի վերաբերվում, չէ՞։ Երեկո։ Հոպաբայն բան չի եղել։ Եղելա։ Full House, այսօր, Armenia TV-ի եթերում։